Կարավաթին կպած, այս երեխեն, չի շարժվը, մտել են սենյակ, հորը, եղբորը տարել սրան է, կանդալնին կցել մերը, ծվացել ասել, աթե, դա իվալի տա, դա չի շարժվը, տղաջան, ուզում ենք բերենք, բայց, ուզում ենք բերենք երեխում, մեղկերն ուս եկալ, ոչ չունի, լեզու չունի, կանդալ, սրան տեսել են ցույցի ժամանակ, որ ուզել են կանդալը կցեն, հնցավը տանեմ, հոր սենյակը մնաքնը մեզ պղայակ 21 տարեկան հիվանց։ Որև է տեղեկություն չունեք, որտեղ է ինչ վիճակում են։ Տեղեկություն չունենք, գլուխը 5 կար տված թորանս, ցավը տանեմ, աղաչում եմ ձեզ, ձվոտեր նուտակին չոնքմ եմ, իմ ռեխուն օգնեցեք, նա ոչ մի բան չար, Սահակյաներիք, Սահակյաներիք։ Նկարի միջի տղային տղային հա ուզել են կանդալնին քցեն մերը չեմ տվել հա այսինքն չեն բերման ենթարկել չէ չկարողացան դե ոնց տան չի քայլում չի խոսում դե ցեպով հիվանդ երեխա է 20 տարեկան ընտանիքի անդամներից ում են բերման ենթարկել ես ու տղայս ամուսնուն եւ տղային մասնակցում են երեք Իրանք եղել են, բայց ոչ մի բռնություն, ոչ մի բանը չեն ենթարկել։ Թող մի հատ ապացույց տան, որ այդ երեխեն մի ագրեսիվ բան արել։ Ոչ մի բան չեն արել իրան։ Այսինքն չէին նկատել, որ հաշմանդամություն ունեցող այդ երեխան։ Ես ժամը երևի չգիտեմ, ես չգիտեմ։ Իրանց համար մեկ ա եղել ով կտանը, միայն արական սեռի ներկայացուցիչ լինի, բռնեն եւ տանեն։ Մենակ է։ Իսկ հարցից թե իրենք ովքեր են ու ինչի համար են եկել, ձենդ կտրի, այսենց կոպիտ պատասխանել են ու ոչ մի բան չեն ասել։ Ձեր ամուսնու որդու գտնվելու վայրի մասին կամ որևէ տեղեկություն։ Չգիտեմ։ Սենց հետրուցի գիտեմ, որ ինչ որ 6-րդ վարչությունում են ու ոչ մի լուր, չգիտեմ։ 20 հոգու ջանք էր խլել, չեմ ասում նրանին չի շատ դատապարտեցի։ Խալաթեին հացրել, խնդրում եմ ձայնագրեցեք։ Այստեղ թույթերին անում, բայց մի գուցե կարելիա որ կնոջ ծոցի ցանեն տղամարդկանց, մայկատրուսիկը բոբիկ անեն տանեն։ Սա ինչ աշխարհ է։ Կոտրի ես կուրը որ հույ եմ արել։ Կոտրի։ Ու եմ արել Նիկոլ ընտրեր, որ արդարություն լի։ Արդարություն են ա, որ գալիս են տուն մտնում առանց որևէ բանի։ Ոնե չեն ասում ինչի համար են տանում, չեն ասում։ Ասմա ինչ անել, ասմա ձենդ կտրի, խի տղամարդը թե, ուստու ինչ պաշտոնել ունես, կնոջն ամեն ձենդ կտրի, բայց ինչ ասի, բարև ձեզ, բարով եկեք, ես տարեկ ընտանիքից, անգամ 20 տարեկան ինվալիդ երեխա։ Դուք նրան ցույցում տեսել եք, որ ուզել է սկանդալը թևը գցես։ Սա ես չեմ թողել, սա եվրոպական դատարանն է, նաև ամեն տեղ մարդու 5 կար գլխին տրած տարել են ամտեղ, տարել ամտեղ ընդդուր 5 կար գլխին տրած։ Ո՞նե ասեն որդի։ Ասում չեն։ 5 կարն էլ արել են, այդ գործողությունը արել են կարմիր բերետավորները։ Եվ շատ վկաներ մտան ձեր տունուրվա, որ գիշերը ժամը 3-ին։ Ժամը 3-ին փայտերը ձեր կներնուն, ծավը տան։ Մենք էլ Ամերիկայի ծյուրեր ունենք։ Հիմի կգնանք ասեն, Հայաստան ոչ չի տնեք։ Ու շատ հապ եղել ընկել կոմայի մեջ, կարող եք դուք ճշտեք, մենք Հիվանդանոցի։ Ահա, շտապօգնություն ենք խնդրել եկելա, իրան այդ վիճակից նույնիսկ չկարողացան հանեն երկու անգամ ենք շտապօգնություն հրավիրել։ Ամոնթա ձերքերը, հա, սենց ճղած ոտքերը։ Երեխան, փոքր երեխա ունենք անչափած 2 տարեկան երեխա, վախի ազդեցության տակ չենք, իմանում երեխուն ոնց հանգստացնենք, չգիտենք արդեն ում հետևից վազենք, տանը մնացել են կինարմատներով տղամարդ չկա։ Բեզին չնա